אז כאילו שהוא רובין אחר ככה, עיר הירן עצי ירס עם תקץ. Եկտի ուծունը և խուլիգանությունը ներգություն եմ խնդրում, բայց չեմ կարող ես անարձագանք թողնել։ Իր մասնակցությամբ միջադեպիս 4 օր անց ազգային ժողովի նախագահը ներողություն խնդրեց Հայաստանի քաղաքացիներից։ Բանն այն է, որ տղամարդուն վրա ենթադրաբար թքել է Ալեն Սիմոնյանը։ Նա դա ուղիղ չի հերքել, փաստաբանի պնդմամբ Հայաստանի քաղաքացի չէ, Կանադայի եւ Հունաստանի քաղաքացիություն ունի։ Մինչ Հայաստանի ամենաբարձրաստիճան պաշտոնյաներից մեկի վարկը կոշտ քննադատության է արժանանում, հնչում են պաշտոնանկության կոչեր, ինքը Սիմոնյանը տեղի ունեցածը կենցաղային թեմա է համարում։ Ես ցավում եմ, որ ինձ ուղված անձնական վիրավորանքների ցունից դուրս եկա, վստահ եմ, որ արժանապատվություն ունեցող որևէ հայ մարդ չէր հանդուրժի նման վիրավորանքը, սակայն ընտրված պաշտոնյայի վրա դրված բարձր պատասխանատվությունը պիտի զսպող դեր ունենա։ Սիմոնյանը ներողության այս առիթը օգտագործեց նաև ընդդիմությանը դիմելու համար։ Ամենայն հավանականությամբ ես եւ մեր թիմի այլ ներկայացուցիչներ ապագայում էլ կբախվենք նման իրավիճակների հետ։ Նաեւ սա պատշաճ առիթ է քաղաքական ընդդիմության համար, որ վերջինս վերանայի իր ռետորաբանությունը, անձնական վիրավորանքներ հասցնելու իր մարտավարությունը եւ վերադառնա քաղաքակիրթ բանավեճի դաշտ։ Ազգային ժողովի նախագահի խոսնակ Սովինար Խաչատրյանը փոխանցեց. Ալեն Սիմոնյանը չի պատրաստվում հրաժարական տալ։ Դաշնակցական Կարեն Մկրտչյանը Facebook-յան ուղիղ եթերում պնդել էր. Դավաճան անվանելու համար ազգային ժողովի նախագահի թիկնապահները սկզբում իր ձեռքերն են բռնել, ապա Ալեն Սիմոնյանը մոտեցել ու թքել է դեմքին։ Սիմոնյանը հերքել է միայն, որ թիկնապահները նրա ձեռքերը բռնել են։ Օրեր շարունակ ոչ քաղաքական, ոչ իրավական գնահատական ազգային ժողովի նախագահի մասնակցությամբ միջադեպին չկա։ Ինչ ընթացք է ստացել գլխավոր դատախազին ներկայացրած իրազեկ քաղաքացիների միավորման հանցագործության մասին հաղորդումը։ Դատախազությունից միայն ասացին, հաղորդումը ստացել են, ընթացքի մասին ավելի ուշ կտեղեկացնեն։ Ոչ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, ոչ դաշնակցական Կարեն Մկրտչյանը հանցագործության մասին հաղորդում իրավապահներին չեն տվել։ Նրանք էլ ինքնուրույն չեն նախաձեռնել վարույթ, այսինքն քրեական գործ։ Իրազեկ քաղաքացիների միավորման համակարգող Դանիել Իոնիսյանն ասում է, ուսումնասիրել են կողմերի հայտարարություններն ու հասկացել քրեական օրենսգրքով արգելված արարքներ են եղել։ Կազմակերպությունը պահանջում է երկու հոդվածով գործ հարուցել։ Քաղաքացուն ակնհայտ արևելույթ ապօրինի բերմանը ենթարկել կամ պաշտոնաբար անձի կողմից լիազորությունների չարաշահման կամ էլ ազատությունից ապօրինի զրկելու տակ սա ամեն դեպքում ընկնում է։ Նոր օրենսգրքով խոլիգանության դիսպոզիցիայի մաս է կազում նաև անձին ստորացնելու միջոցով բարոյական նորմերի նկատմամբ բացահայտ արհամարական վերաբերմունքը։ Եվ մեր գնահատմամբ անվտանգության աշխատակիցների միջոցով անձին անշարժացնելն ու նրա դեմքին թքելը ոչ այլ ինչ է, քան բարոյական նորմերի բացահայտ արհամարական վերաբերմունքի ցուցաբերում, որն արտահայտվել է անձին ստորացնելու միջոցով։ Եթե անձի նկարագրածը ճիշտ է, ապա սա խուլիգանության տակ ընկնում է։ Իոնիսյանի խոսքով քրեական դատավարության նոր օրենսգրքով հանցագործության մասին հաղորդումն արդեն իսկ հիմք է քրեական վարույթ նախաձեռնելու համար, այնուհանդերձ վստահ չէր, թե գործը կհարուցվի, դրանից հետո էլ կլինի օբյեկտիվ քննություն։ Օրինակ 2021 թվականին, երբ որ օգոստոս ամսին լրագրողների նկատմամբ բռնություն եղավ ազգային ժողովում, մենք տեսանք, որ ըստ էության նախաքննության մարմինը ակնհայտորեն կոծկում էր գործը եւ ոչ թե օբյեկտիվ քննություն էր վարում։ Երբ անցյալ տարի ՊՊՑ պետը ոտքով հարվածեց լրատվամիջոցներից մեկի օպերատորին, մենք եւս տեսանք, որ քրեական գործը գնաց կոծկման եւ ոչ թե օբյեկտիվ քննության։ Ըստ էության սա իհարկե հիմք է տալիս ենթադրելու, որ շատ հնարավոր է, որ օբյեկտիվ քննություն չլինի այս դեպքում եւս։ Ազգային ժողովի նախագահի խոսնակը ազատությանը փոխանցեց։ Սիմոնյանը չի դիմել իրավապահներին եւ չի պատրաստվում, բայց թե ինչու դեպքից հետո նա վրդովված էր, վիրավորված, խոսնակը չմեկնաբանեց։ Իսկ Կարեն Մկրտչյանն ինչու չի դիմել։ Նրա փաստաբան Սերգեյ Հարությունյանն ասում է, երկմտում էր, չէր հավատում, որ արդարադատություն կլինի։ Ոստիկանությունում պնդում էր փաստաբանը, շատ լավ գիտեին ինչ է տեղի ունեցել, բայց բացատրություն չեն վերցրել, գործին ընթացք չեն տվել, զուտ անձի նույնականացում են արել։ Հասկա դեմ փոցի արվում եւ այն հանգամանքը, որ ինքը դեռևս հապաղում է
հաղորդում տալ հանցագործության վերաբերյալ, հենց խնդիրը դրանում էր, որ նա նախ առաջին շոկի մեջ է, նա ափսոսանք ու ցավ է ապրում, որ այսինչ չի կատարում մեր երկրում, որ կարող է ազգային ժողովի խոսնակը թքել քաղաքացու վրա, ընդամենը քաղաքական դիրքորոշում հայտնելու համար, եւ նրա մոտ հենց այդ թերահավատությունը կա, որ չի վստահում իրավապահ համակարգին, որտեղ տեսել է իր հետ ոնց են վերաբերում։ Չնայած Ալեն Սիմոնյանի պաշտոնանկության պահանջներին 4 օր անց չկա նաև իշխող ուժի քաղաքական գնահատականը։ Վարչապետը լուրը նրա գլխավորությամբ 2 օր առաջ քաղաքացիական պայմանագրի վարչության նիստում ըստ իշխանականների Ալեն Սիմոնյանի մասնակցությամբ միջադեպը չի էլ քննարկվել, իսկ նրա վարկագիծը քննելու հասարակական կազմակերպությունների կոչն իշխանությունն անարձականք է թողել։ Ոչ մերժել են, ոչ ականջալուր եղել։ Կոչին կհետևեն թե ոչ, խմբակցության քարտուղար Արթուր Հովանիսյանն այսօր ձեռնպահ մնաց մեկնաբանությունից։ Արտաքին հարաբերությունների հանձնաժողովի ղեկավար Սարգիս Խանդանյանի խոսքով, ոչ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում, ոչ խորհրդարանական խմբակցությունում չի քննարկվում ազգային ժողովի նախագահի պաշտոնանկության հարց։ Այսպիսի հարց չկա օրակարգում և չեմ կարծում, որ դրա անհրաժեշտությունը կա։ Մարդու իրավունքների պաշտպանության խորհրդարանական հանձնաժողովի նախագահ հնդիմադիր պատիվ ունեմից Թագուհի Թովմասյանը մինչդեռ կարծում է, առաջինը հենց խորհրդարանը պետք է արձագանքեր տեղի ունեցածին։ Այդ գնահատականը պետք է ունենա որոշակի պատժիչ բաղադրիչ, որպեսզի չկրկնվի։ Ես կարծում եմ լռում են, որպեսզի հասկանան, կարող են մոռացության տալ, թե այնուամենայնիվ դեռ պիտի ճնշումների տրվեն եւ որևէ քայլ անեն։ Լռությունը սպասողական վիճակն է։